Գործարար Ալիքի եթերում դուք դիտում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթև Նեմարաքելյան։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր, տնօրեն, ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանին։ Կրկին շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, միշտ հաճելի է ձեզ տեսնել։ Ես էլ եմ ուրախ ձեզ նորից տեսնելու համար։ Ես վստահաբար գաղտնիք չեմ ասելու, որ մեր օրերում ողնաշարային խնդիրները կարելի ասել դարիս խնդիրը, եւ սա մի խնդիր է, որ ոչ տարիք է ճանաչում, ոչ սեռ, ոչ ստատուս, որևէ կերպ։ Եվ եթե այս մասին տարիներ առաջ խոսում էին հիմնականում ավակ սերնդի ներկայացուցիչները, այսօր երիտասարդները բոլորը անխտիր ասում են, որ այս կամ այն հատվածը ցավում է, հա։ Ինչ առաջարկում Aeroflex-ը հարցի լուծման համար։ Եթե նույնիսկ ողնաշարը չի ցավում, կարող է նրանից բխող այլ խնդիրներ լինեն, որոնք այսօրվա իհարկե նստակյաց կենսակերպի հեռախոսների մոտ գտնվելու պրոբլեմ են առաջացնում։ Միայն ասեմ, որ այսօր այնքան շատ ենք մենք կախված գլխով, հա, նայում հեռախոսին, որ պատկերացնում եք, գլխի ծանրությունը կարող է լինել մոտ 5 կիլոգրամ, ընդհանրապես 15 աստիճան թեքելիս դառնում է 12 կիլոգրամ ծանրություն պարանոցի վրա, 30 աստիճան թեքելիս արդեն դառնում է մոտ 18 և հետո արդեն 22 կիլոգրամ, եթե ինձ այսպես եք։ Իսկ հիմնականում հենց այսպես են անում։ Նույնիսկ երբ որ նստած ենք աշխատավայրում, ինչ որ բան ենք ուզում գրել եւ այլն, նույնպես արդեն ծանրաբեռնում ենք պարանոցը եւ գլուխը։ Եվ այդ է պատճառը, որ այսօր ուսագոտուց բխող տարբեր այդ լարվածություններ, ցավեր կարող են զուգորդել գլխացավերով, գլխապտույտներով, տեսողական խնդիրներով, չեմ ասում հետո տարիքի հետ ականջում խշշոց, կենտրոնացման պրոբլեմներ, մտածելու ունակությունն է վատանում այդ դիրքում, որքան էլ որ ուզում ենք, որ շատ ֆիզիկական չանենք, բայց մտավորը չի թույլ տալիս։ Այդ առումով նաև պարանոցային հատվածը կապված է ձեռքերի հետ, այսօր բոլորս ունենք ցավեր կամ ուսերում կամ շարժունակության սահմանափակում։ Էլ չեմ ասում, որ հենց փոքր տարիքից սկսում են արդեն այդ ճկուն ողերը, մկանները լրիվ դեֆորմացիա ենթարկվել եւ կարող են երեխաների մոտ անգամ անսպասելի ուշագնացություն, չգիտեմ, խնդիրներ առաջանան։ Իսկ պարանոցային հատվածը մեր ամենակարևոր խնդիրներ տվող հատվածն է, քանի որ այստեղ միանում են եւ շնչառական մկանի հիմքը ստոցանին, եւ թափառող նյարդն այդտեղով սկսում իջնել եւ կարող է ազդել ներքին օրգանների աշխատանքի վրա։ Կրծքային հատվածը բացատրենք, էլի շատ-շատ կարևոր նյարդային վերջավորություններ սկսում են աշխատել դեպի ներքին օրգաններ, սիրտ, հոգեր, բրոնխներ, եւ այսօր մարսողական տրակտը անգամ կապված է այդ հատվածի սեղմելու եւ սխալ աշխատելու հետ։ Շատերիս է ծանոթ, զախ կողմս թուլանում է, սիրտս ցավում է, կրծքավանդակս շունչս կտրվում է, չեմ կարողանում շունչ քաշել խորը։ Հետազոտվում ենք, ոչինչ չկա։ Այո, եւ պատճառը սրտի նոպան չէ, նևրոզ չէ նույնիսկ, կամ ինչքան տարածված է այդ տերմինը։ Օստեոխոնդրոզային երևույթներ են կամ մկանային թուլացումներ, սխալ դիրքերում դեֆորմացիաներ։ Եվ գոտկային հատվածը, որը համարվում է, որ 75% դեպքերում ամբողջ մարմնի ծանրությունն է կրում եւ գրեթե կյանքի տարբեր շրջաններում տարբեր մարդկանց մոտ սկսում է տալ պրոբլեմներ։ Անգամ հղիության շրջանում է շատ կարևոր հետևել գոտկային շրջանի առողջությանը։ Գոտկային շրջանը ոտքերին խփող նստանեռվի ցավերով, կոնքազդրային հոդի սնուցումով, ծնկներ, թաթեր մեր ամենամեծ մկանային խմբերն են նրվավորում, եւ պարզը, եթե այստեղ խնդիր ունեցանք, սկսում է ազդել մեր շարժունակության եւ ընդհանրապես կյանքի որակի վրա։ Եվ իհարկե ներքին օրգաններ, անգամ անմիզապահության շատ հարցեր կարող է բխել հենց դրանից։ Աղիքների այդ գազավորումը, վկնածությունը փոխադարձաբար, աղիները կարող են այդ գազավորումից ճնշում գործադրել այդ թույլ մկանային խմբերի վրա, ողնաշարն էլ կարող է ազդել աղիների գործունեության վրա։ Իսկ ինչքան մկանային տոնուսը թույլ է, անքան խնդիրներ շատ են կունենալու։ Այդ առումով կարևոր է ճիշտ գրագետ մարզումներ, որովհետև գիտեք, գնում ենք մերսումների, սրսկումներ ենք ընդունում, տարբեր ցավային սիմպտոմներ թվում է անցան, դեղեր ենք խմում, անթիվ, բայց այսօր մենք անցկացել ենք անգամ վիճակագրական հարցում մեր սոցհարթակում, Facebook-յան էջում, եւ տեսել ենք, թե ինչքան առաջնահերթ տեղ են գրավում ողնաշարային խնդիրներով տարապող մարդիկ, նրանց հարցերը անընդհատ հենց այդ մասին են, եւ այդ առումով էլ հենց որոշեցինք կազմակերպել, բացի այն, որ Aeroflex-ը միշտ արդեն 15 տարի ի վեր իրականացնում է ծրագրեր ողնաշարի վերականգնման, մկանային տոնուսը ճիշտ զարգացման, ծռումների, թեքումների, հատկապես մանկական տարիքում սկոլիոզ, կիֆոզ, եթե փոքր տարիքում դեռ ցավ չկա, սկսում է դեֆորմացիան, որ հարմարվի այդ դիրքին,
իսկ այսօր գիտեք ինչքան սխալ դիրքեր են երեխաները սովորում, ծանրություն կրում, նստում, այսինքն կենցաղային բայուսակների ծանրությունը, այո, դա արդեն բոլոր սապացուցել ենք, եւ իհարկե արդյունքում այդ նուրբ մկանային համակարգը սկսում է սխալ զարգանալ։ Իհարկե կան սկոլիոզների, կիֆոզների տարբեր տեսակներ, եթե կիֆոզը ուսագոտին առաջ թեքված վիճակն է, ապա սկոլիոզը, եթե հետևից նայեք, մյուսը կարող է բարձր ցածր լինել, մի թիակը հետո առաջ, կոնքի հատվածը կարծես բարձր ցածր, նույնիսկ թվա ոտքն է մի փոքր կարճ։ Սրանք բոլորը ողնաշարային այդ հենասյունի ծռումների հետևանք են։ Իհարկե, բացի այդ էսթետիկ տեսքը, նրանք այդ ծռման անկյունների տակ կարող են ազդել ներքին օրգանների աշխատանքի վրա։ Եթե պարանոցային հատվածից է, ինչպես նշեցի, պարանոցային հատվածից նervավորում ստացող կրծքայինն է ամենաշատ տարածված սկոլիոզային տեղը, եւ իհարկե գոտկայինը։ Բոլոր դեպքերում մենք առաջին հերթին հորդորում ենք այցելել, հասկանալ ինչ դիրքերը կամ ինչ խնդիրները, որով ինչի հետ է կապված, արդյոք ազդել է ձեր կեցվածքի շեղումը, ձեր ներքին օրգանների, ձեր առողջության վրա, որովհետև պարզ է, ուսերը առաջ են, ասում են երեխային ուսերը տուղի, բայց երեխան միևնույն չի կարողանալ ուղղել։ Ինչ անել այս դեպքերում։ Այնքան շատ են ողնաշարային պրոբլեմները եւ ողնաշարի հետ կապված ներքին օրգանների շեղումները, ինչպես նշեցի, մեկը մեկի հետ կապված, որ պետք է առաջնահերթ ուշադրություն դարձնել ողնաշարի առողջությանը։ Ես ուսում եմ բոլոր ռադիոլսողներին, ռադիոդիտողներին տեղեկացնել, որ Առոֆլեքսը գործում է Մաշտոց 20 հասցեում, կոնտակտային հեռախոսահամարն է 010 կամ 096 500 756։ Մենք այո հասկացանք, եւ մեկ անգամ չէ, որ հենց կոնկրետ դուք բարձրաձայնել եք, թե որքան վտանգավոր են, հա, նման շեղումներն ու խնդիրները, եւ որքան մաչելի եւ արագ կարելի է չհասնել դրան, ել չեմ ասում շտկել, հա, այսպես ասենք։ Բայց միևնույն ժամանակ մենք բոլորս ունենք մի այսպես մատի փաթաթան կարևոր պատճառաբանություն, ժամանակ չունենք, հեռու է, չենք հասցնում, ամուսինս չի թողում, երեխաս փոքր է, նորածին է, հիվանդ եմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ միշտ ասում են, չէ, եթե չես ուզում ինչ-որ բան անել, հաստատ պատճառաբանություններ կգտնես։ Դե դուք էլ այս ամենը հաշվի առնելով փորձում եք կանխել բոլոր տեսակի պատճառաբանությունները եւ առաջարկել ձեր տարբերակը, որից անխուսափելիորեն բոլորս կարող ենք օգտվել։ Ինչ եք դուք առաջարկում։ Այո, քանի որ իհարկե կենտրոնում մասնագետների հետ ավելի իդեալական ընթլայնված ծրագիր կանցնեք եւ 10 օրյա կուրսի ընթացքում մոտավորապես 60-70% ազատվում եք խնդիրներից, իսկ հետո ստանում եք հանձնարարականներ, տանը ինչպես պահել, ինչպես շարունակել։ Մարդիկ կան, որ ընդհանրապես ցավի սիմպտոմը 4-5 օրից վերանում է, ծռման աստիճան, այդ փակ վիճակը ճկունանում է արդեն 10-րդ օրվա ընթացքում, բայց դա չի նշանակում, որ տարիներով կուտակած խնդիրը լրիվ կանցնի։ Մեր մկանը շատ արագ ծուլանալու հատկություն ունի, հենց չօգտագործեցիք էլի փակվելու է։ Բայց Առոֆլեքս տեխնիկաներ ունեն այդպիսի հատկություն, բավականին նորից 1-2 օր կրկնեք, օրգանիզմը մոռացած չի լինում, արագ է հիշում։ Այո, այո, մեր մկանները, ֆասցիաները ունեն հիշողություն, ինչպես վատ, այնպես էլ լավ։ Այսինքն, եթե դուք անընդհատ լարված, հոգնած, ծանրաբեռնող ազդեցություն եք տալիս ձեր մկաններին, մնում է այդ հիշողությունը։ Եթե դուք մարզում եք գրագետ, այ շատ հետևորդներ մեր սոցհարթակների ասում են, հենց վատ են զգում, ձեր վարժությունները դնում ենք, անում ենք, եւ միանգամից գլխացավս թողնում են, մեջքից ցավը թողնում, ասում են, բայց երբ որ վատ եք լինում, այո, մինչեւ ցավոք վատը չլինի, չեք հիշի։ Պետք է պարբերաբար, այ ասում է, օրական 10-15 րոպե տրամադրիր քո մարմնին, եւ մարմինդ հաստատ շնորհակալ կլինի քեզ։ Ասում են ամենաշնորհակալ օրգաններն են, չէ՞, ոսկորներն ու մկանները։ Այո, հատկապես, որովհետեւ երբ որ դուք ծանրաբեռնում եք մկանային զանգվածները, այն էլ ճիշտ, գիտեք, շատերը ինձ ասում են, ամբողջ օրը ոտքի վրա եմ, գործ եմ անում, շարժման մեջ եմ, էլ ինչ մարզանք, դա մարզանք է, ոչ։ Դա ծանրաբեռնվածություն է, որովհետև դուք սխալ դիրքերում սխալ շարժումներ եք կատարում ու ողնաշարը չեք լիցքաթափում։ Տարբեր մասնագիտությունները, անգամ թեկուս շարժման մեջ կա, իրենք ծանրաբեռնում են որոշակի մկանային խմբեր, անգամ սպորտը։ Մենք գիտենք, որ պրոֆեսիոնալ սպորտսմենների մոտ որոշակի մկաններ միշտ գերլարված են, հետո ողնաշարն է ծանրաբեռնվում, եւ երբ որ թողնում են հատկապես սպորտը, արագ լղկում են, թուլանում են մկանային խմբերը, կոպիտ ասի, բայց իրոք այդպես էլ լինում։ Եվ դա վերաբերում է անգամ սրտամկանին, անգամ ստամոքսի մկանին, քանի որ նրանք նույնպես մկանային օրգաններ են, եւ արդյունքում կամ քաշի ավելացում է գնում, կամ սրտամկանի թուլացում է գնում, եւ սպորտսմենը հենց թողեց սպորտը, պետք է դադարի մարզվել։ Բայց տարբեր տարիքային մարդիկ ինչ մարզումներ անեն, երիտասարդները դեռ պարզ է կգնան մարզասրահներ եւ այլն, բայց էլի չեն գնում,
կամ թեկուզ դուք մարզվում եք անընդհատ մարզասարքերով եւ այլը, բայց գոյություն ունի ճիշտ սնուցման համակարգեր։ Ա եթե ձեզ մոտ ճիշտ չի դրված շնչառությունը, արյան սնուցումը որոշակի հյուսվածքներ, դուք արագ հոգնելու եք։ Ցանկացած ֆիզիկական աշխատանք մկանում արտադրում է կաթնաթթու, որը հետո հոգնածնում է, բռնվում է, իսկ որպեսզի նա չզոքացվի, պետք է լինի բավարար թթվածին։ Ահա այս առումով մեր մշակած ծրագրերը, Aeroflex շնչառական մարզումները եւ ողնաշրային վարժությունները տալիս են շատ հզոր ու արագ արդյունք, այսինքն դուք չեք հոգնում, ձեր մկանը չի բռնվում, որ տարիքում էլ որ լինեք։ Ինչո՞ւ կարա էներգիայով ես լցնում։ Այո, այո։ Բավական է 2-3 շարժում եւ դուք անմիջապես զգում եք սպազմը թողեց, ցավը անցավ զգալի։ Ու երբ որ մասնագետն էլ տալիս է համապատասխան ճիշտ խորհուրդ վարժություն, թե ձեռքը այս կողմից է ցավում, ինչպես բարձրացնես կամ որ կողմ տանես, դա ամենաամենակարևոր, ինձ թվում է, գործոնը դուք շատ արագ հանում եք սպազմեր։ Օրինակ ինձ մոտ շատ են լինում, գալիս են, պարանոցը բռնված է, ամիսով դեղեր են քսել, չգիտեմ, քսուկներ խմել, միևնույն է բռնված այն, որ կարծես բարձից ընկած է լինում։ 2-3 շարժում եմ ասում, ճկունությունը բազմա գլուխը սկսում է շարժել։ Ընդհանրապես մեր հատուկ շնչառությամբ, որը վակուումային պահումներ են շունչը հանելուց, արտաշնչելուց հետո, եւ այդ հատվածում դու շատ արագ ցավազրկում ես ու շատ արագ մաքրում ես այդ սպազմային ֆոն ստեղծող նյութերը, բորբոքային այդ այտուցային ֆոնը։ Ինչը որ չես անի, դեղորայքի օգնությամբ այդքան արագ։ Իհարկե, խոսքը չի վերաբերում շատ սուր, լրիվ անշարժ վիճակներին, բայց նույնիսկ այդ դեպքերում պարկած վիճակում խորհուրդ են տրվում կատարվել մեր վարժությունները։ Դե արդեն բժիշկները վաղուց խոսել են այս մասին եւ ապացուցել։ Առանց ռեաբիլիտացիոն փուլի ցանկացած տպնասվածք չի անցնում։ Նույնիսկ թվում է, թե դուք տարել եք հասարակ վիրուսային խնդիր, որի արդյունքում ձեր մկաններն են բռնվել, այսօր բոլորս հազում ենք։ Եվ հազից հետո ամբողջ ստոցանին կրծքավանդակը մխկտում է, ուղղակի տարբեր հատվածներ։ Այո, բացի հոգնածը, մի փոքր ուզում ես կռանաս, է ստոցանին մտնում է մկանի տակ եւ սկսում է շունչը կտրվել, չգիտեմ, չես կարողան ձեռքդ բարձրացնել։ Իսկ այնքան են այդ կապանները թուլանում հասարակ թվացող վիրուսից, որ պետք է դրանք մարզել։ Ահա այստեղ նույնպես կարևոր են ճիշտ շնչառական ու ֆիզիկական շարժումները։ Եվ ելնելով այս ամբողջ խնդիրների փուլերից, այն որ ասում եմ, չգիտես որին ինչպես օգնես, մենք մշակեցինք մեր արդեն բազմամյա փորձի արդյունքում այնպիսի վարժությունների կոմպլեքս, որը կարելի է տնային պայմաններում օնլայն տարբերակով անգամ կիրառել։ Ես իմ փորձից արդեն ես COVID-ից հետո ամենա 4 տարի ես տալիս եմ տարբեր վարժությունների կոմպլեքսներ եւ մեր հետեւորդները շատ մեծ արդյունքներ են գրանցում, այլ ճնշման, չգիտեմ, մկանային, հոստեոխոնդրոզ, գլխացավ։ Բայց հիմա որոշեցինք ավելի պրոֆեսիոնալ կուրս մշակել, որը կոչվում է Kinesio Fitness եւ Aeroflex, այսինքն շնչառական մեր մարզումները եւ ողնաշարային հատուկ ֆիտնեսի ծրագիր, երբ մենք տալիս ենք հատուկ տեխնիկաներ ներսից արյան հոսքը կարգավորելու, այդ թոքերի օգնությամբ ճիշտ մարզելու մեր կրծքավանդակը, ուսագոտին, որտեղ թոքից արագ, տեսեք, բավական է խորը ճիշտ շնչեմ, կեցվածքս ինքս Տինքյան ուսագոտից գնաց իր տեղը։ Իսկ դուք ինչպես եք շնչում, վերև, հա, կամ ընդհանրապես այսպես ինչ-որ, կամ բերանում խառը, որի արդյունքում ստոցանին չի աշխատում, մակերեսային թթվածին է լցում, դրա հետևանքով է մկանները գտնում են սպազմերի մեջ, որտեղ ածխաթու գազն է ավելի գերիշխում։ Ահա այս բալանսը պետք է ստեղծել մկանների աշխատանքի, արյան հոսքի։ Այդ առումով մեր օնլայն պրոյեկտը արդեն հասանելի կլինի մարտի 5-ից։ Հիմա սկսվում է նախավաճառքի նախագրանցումների փուլ, բավականին զեղչային տարբերակով։ Կարող են զանգահարել կամ մտնել մեր սայթ aeroflex.am, արդեն այսօրվանից հասանելի այնտեղ նախավաճարքի փուլը զեղչային տարբերակով ձեռք բերելու 3 ամսյա կտրվածքով, քանի որ 3 ամիս է պետ մկանները լիարժեք մարզելու վերականգնելու համար, դրա համար մենք նախնական 3 ամիս ժամանակով ենք տրամադրում կուրսը։ Ինչու չեմ տալիս անսահմանափակ, որտեղ մարդիկ ծույլ են, եթե իրենց մոտ լինի, իրենք չեն անելու։ Մենք հսկողությամբ, այսինքն քայլ առ քայլ անցնելու են տեստավորումներ, մասնագետի հետ անդադար կապվելու։ Մեր հատուկ Telegram-յան խմբում, մեր հսկողությամբ եւ անմիջապես հենց սայթում յուրաքանչյուրը ունի իր կարծես պատուհանը, որտեղ մենք շփվում ենք միմյանց հետ եւ ստանում ենք նրանցից հետադարձ կապ։ Թեստավորեցին, տեսնում ենք ֆոտո-վիդեո տարբերակով մեզ հետ են ուղարկում, տեսնում ենք վարժությունները ճիշտ են կատարել, սխալ են կատարել, կամ ինչ վիճակում էր սկզբում ողնաշարը, հետո 10 օր, այսպես ասած, անպայման։
Իրենք չեն էլ պատկերացնում, թե ինչքան խնդիրներ են այդքան արագ լուծվում, բայց երբ որ 10 օր հետո համեմատում ես իրենց բողոքները եւ իրենց վիճակը ու հետո հրաշալի փոփոխություններ են լինում։ Օրինակ երեք մի աղջիկ ունեմ, որը իհարկե գայմորիտային եւ գլխացավային ֆոնով է եկել եւ ընդամենը 10 օրյա կուրս է անցել ողնաշարային, շնչառական եւ այլն։ Գայմորիտնել է թեթեվացել։ Եստեք շնչուղիների բորբոքումները։ Զուգահեռ ողնաշարի պարանոցային հատվածի ցավերն են անցել ու գրեթե ինքը մոռացել էր, որ ուներ այդ ողնաշարային ցավերը, այսինքն իր հիմնական բողոքը եկել էր գայմորիտի համար, բայց զուգահեռ ես արոֆլեքսի տարբերակը հենց դրանով եմ սիրում, որ ոչ թե կոնկրետ որևէ խնդրի շտկման համար է, այլ այսպես շղթայական լուծվում են նաև այնպիսի խնդիրներ, որոնք առաջին հայացքից թվում է թե չպիտի կապվեն ողնաշարի հետ, բայց իրականում ասեմ, նույնիսկ հայմորյան խորոչների լծվելը, հազը, խորխը, ալերգիկ ռեակցիաները կապված է ձեր ողնաշարի դիրքի հետ։ Այդ լորձի լիմֆայի հոսքը միայն ճիշտ մկանների ու կեցվածքի դեպքում է ապահովում ներքև։ Ինչ տեսողությունն է վերջերս կարծացի, որ ուղիղ համատական է։ Առանց թթվածնի աչքերը առաջինն են հոգնում։ 99% թթվածնային քաղց ունեն բոլորիս աչքերը այսօր։ Դրա համար երբ բավական է մի քանի վարժություններ հետ թեկուս շնչառությամբ կատարել, տեսեք դուք նույն վարժությունը կարող եք անել 15-20 րոպե ուղղակի ու կատարեք 1-2 հատ հատուկ շնչառությամբ։ Թթվածնի հոսքը ուղղակիորեն ընդրողաբար գնում մտնում է այն օրգանեն մկան, որը մեզ պետք է։ Հետո մեր օրգանիզմը շատ խելացի է։ Ինքը հենց թթվածին է տեսնում, առաջինն ուղարկում է կարևոր օրգաններին՝ գլխու, հեղդի, սողություն, սիրտ, հետո նոր մկան եւ այլ։ Դրա համար առաջնահերթություն։ Դրա համար մենք զուգակցում ենք եւ վարժություն, եւ թթվածին։ Դրա հաշվին կատարվում է իհարկե նյութափոխանակության կարգավորում բոլոր հյուսվածներում։ Քունն է կարգավորվում, նյարդային ֆոնը, սրտի աշխատանք, այ հատկապես մեծահասակների համար է փրկություն մեր կուրսը, որովհետեւ եթե կատարեն ուրիշ մարզումներ, կհոգնեն, սրտի անբավարարություն կտա, ճնշման եւ այլ խնդիրներ, իսկ այս դեպքում զուգահեռ նաեւ դրանք են կարգավորվելու։ Դրա համար օնլայն կուրսի ձեռք բերելու ընթացքում նրանք կստանան թեստավորման հնարավորություններ կապի մասնագետների հետ եւ իմ հետ, կտեսնենք ինչ խնդիրներ կան զուգակցվող, որպեսզի հետո դրանք էլ ուշադիր լինենք ինչպես է կուրսի ընթացքում անցնում։ Պարբերաբար այդ մեր հարցումների ընթացքում պարզվում է, մարդը կատարում է ճնշումն է կարգավորվում, հա, գլխացավն է անցնում, գլխապտույտն է վերանում, թուլությունը, մկանային ուժը, ցմրացությունը ձեռքերում, ոտքերում եւ իհարկե կեցվածքը, որ համար առաջինն է ուղվում, դուք տեսնում եք նույնիսկ ձեր ինքնազգացողության մեջ աստիճան բարձրանում էիք, 1-2 հատ հևում էիք, կանգնում էիք, հիմա սկսում եք բարձրանալ, իջնել ու չեք զգում։ Իսկ դրանք առաջին նշաններն են, որ դուք ակտիվանում եք մեր մարզումների օգնությամբ։ Քանի որ շատ-շատ են մեր հայրենակիցները տարբեր երկրներից եւ չեն կարողանում գալ մարզերից, մշտական լինել մեզ մոտ, դրա համար հենց որոշվեց օնլայն այս տարբերակը, բայց ավելի խորացված ու մասնագիտացված։ Ես իհարկե շատ եմ տվել տարբեր կոմպլեքսներ, բայց նրանք ավելի թեթև վարժություններ էին, որոնք ընդհանրապես ինքնուրույն կատարելու համար էր։ Իսկ սա արդեն կոնկրետ վերականգնում է ողնաշարը, ամրապնդում է, չի թողնում ծրվել, եթե դեռ չունեք ողնաշարային խնդիր, չի նշանակում պետք չի անել, հակառակ։ Բայց ինձ թվում է բոլորս էլ ունենք, ուղղակի այս կամ այն փուլում ենք, դեռ չենք հասցրել էական տեսնել։ Սկսած 10-11 տարեկան երեխաներից այն հասակը, որը բարձրանալու սկսում են ծրվել։ Դրա համար ուշադիր եղեք ձեր երեխաներին։ Կուրսը գնեք հենց թեկուս ձեր եւ ձեր երեխաների համար միասին մարզվելու եւ կտեսնեք ինչ էֆեկտիվ է։ Եվ երեխաները դասերին են լավ սկսում կենտրոնանալ եւ հիշողությունն է վերանում եւ տարբեր խնդիրներ, այն անգամ տրամադրություն, այդ կարող են երեխաներն էլ ասել կապրիզնի, ագրեսիվ, հա։ Իսկ այդ խնդիրներն է անցնում էմոցիոնալ ֆոնը։ Ես հիշում եմ 20 տարի առաջ իմ առաջին երեխաներից մեկը, որ եկավ մարզվելու, 15 տարեկան աղջիկ էր ու չէր խոսում, մաման ասում է, ահա որ կոմպլեքսավորված է, 20 օր Aeroflex-ը գալուց հետո, երբ սկսեց ուղվել կեցվածքը, այս մելինը էր կարծում անում, այդ երեխան սկսեց բացվել, խոսել, դարձավ ինքնավստահ, այսքան որ ուղվում է կեցվածքը, քեզ քո մեջ շատ կոմպլեքսներ դու հաղթահարում ես։ Այսինքն նույնիսկ այդ խնդիրները էմոցիոնալ ֆոնի հետ կապված, շնչառությունը եւ մկանային ճիշտ զարգացումը կարող է լուծել։ Այնպես որ ընդհանրացած ժամանակ բոլորս ասում ենք, չէ՞, մի հատ խորոշ ընթացիր, ստրեսի ժամանակ։ Այո, մեր մարզումները տալիս են ուժեղ ստրեսակայունություն։ Գիտեք, հետո կյանքին չեք նայում շատ լարված, ամեն ինչ թեթևանում է, երբ որ մարմինը ակտիվ է, դու արդեն շատ հարցեր ի վիճակի ես ինքնուրույն լուծելու։ Եվ անգամ ասում են, որ գումար աշխատելու համար նույնպես ողնաշարը մեր հենասյունն է, որքան
առողջ է ողնաշարը, այնքան դու ֆիզիկապես առողջ ես եւ կարող ես շատ գումար վաստակել։ Եվ նույնիսկ չակրաների հետ կապված կոչվում է բեսիկ կամ հիմնական արմատային չակրա, որը հենց համապատասխանում է մեր պոչուկի շրջանին, պարզվում է, որ այդտեղից է սկսվում ամբողջ էներգիայի հոսքը, որը ձեզ սնուցում է, որ դուք բիզնես կամ գումար վաստակեք, ֆինանսական հաջողություն ունենաք, եւ այսինքն նորից պետք է սկսել ողնաշարը ճիշտ մարզել։ Իսկ այսօր բոլորս ունենք այդ հատվածում ցավեր, դրա համար էլ խարխուլ ֆինանսական շրջանում, այո, սխալ ենք քնում, սխալ ենք նստում, սխալ ենք սնվում, տարբեր ժամերի ուտում ենք ու պարկում, դրանք բոլորը իհարկե կենսակերպի խնդիրներ են։ Քիչ-քիչ կաթիլ-կաթիլ, այո, հոգնած ենք, ուժ չունենք, տրամադրություն չունենք մարզելու, հենց on-line պրոյեկտը դրա համար է, որ ինչպես ասցիք, չունենք ժամանակ այստեղ հասնելու, չունենք ֆինանս, ընդամենը մինիմալ գներով դուք ի վիճակի եք, ոնց ասեմ, օրական մի բաժակ սուրճի գինել չի լինելու, եթե փորձեք տրամադրել ձեր առողջությանը։ Ասենք կուրսը ընդամենը 30-40 հազար դրամի սահմանում է լինելու, որը 3 ամիս դուք հաշվեք, մարզվում եք։ Այո, մեկ բաժակ սուրճից հաստատ ավելի մաչելի է լինում։ Իսկ ինչպես եք վերահսկելու, արդյոք գնված, այսպես ասած, փաթեթն օգտագործվում է այս կապը, որովհետև ես հիմա վստահ եմ, ես դիտող կամ լսող յուրաքանչյուր ռադիոլսող ասելու է, դե հիմա on-line հարթակներում այնքան շատ կան այսպիսի կուրսեր, կարող եմ անվճար ընդվերցնել եւ այլն։ Հաշվի չառնելը, որ սրանք կարող ես վերցնել եւ աչքի տեղը, ինչպես ժողովրդն ասում, հոնքը վնասում։ Բոլորը գիտեն, որ այսօր անվճարը չի կարող լիարժեք էֆեկտ տալ։ Ես ինքս եմ դրել անվճար, բազմաթիվ մարդիկ այս 3-4 տարի օգտվում են, ինչ շնորհակալություններ են հայտնում, ես եմ ուրախ, որ արդյունք ենք տալիս, բայց անընդհատ միևնույն մարդկանց մոտ մնում են հարցեր. Իսկ ինչու էստեղս անցավ, այնտեղս չանցավ։ Մեր հենց պրոֆեսիոնալ կուրսը, որը ուսուցողական մասնագիտական կուրս է ու պլատֆորմայի վրա, ինքը հենց այդպես է կապը հաստատվում։ Իսկ մինչև դու ես հանձնարարությունը չարեցիր, հաջորդին չես անցնի, դու ես պիտի պատասխան տաս եւ կուրատոր մասնագետը հսկի։ Այո, քայլ առ քայլ ես առաջ գնում, ու ասեցի, մենք անընդհատ, ովքեր արդեն կուրսը գնում են, իրենք ավտոմատ մեր Telegram-յան փակ խմբում են հայտնվում, որպիսի այնտեղ հսկվի իրանց առաջընթացը եւս հետո, գիտեք, կարող է մարզվելու ընթացքում ուրիշ հարցեր են առաջանում, մեկը ունի քաշի խնդիր, մեկը ճնշման, մեկը այսպիսի, ուզում են նաեւ այդ հարցերին անդրադառնալ, ահա այնտեղ ես եւ իմ մասնագետները անընդհատ խորհուրդների ու կապի մեջ ենք լինելու։ Իսկ հարմարեցվելու մի ընտանիք։ Հարմարեցվելու է յուրաքանչյուրի խնդրին համապատասխան։ Այո, այո։ Այստեղ որքան on-line եք, դուք անհատական հսկողություն եք ստանում, թեստեր եք, որոնք անցնում եք, արդեն ըստ թեստերի ես եւ իմ մասնագետները պարզ հասկանում ենք, նաեւ որ խնդիրները կան զուգակցված ողնաշարից բացի, որի վրա առավել ձեզ կենտրոնացնենք։ Այդտեղ սննդակարգ է պետք, որոշակի միկրոէլեմենտար դեֆիցիտներ են լինում, աղիքային ինչ-որ խնդիրներ, մակաբուծային շեղումներ, շատ-շատերի մոտ հենց այնպես չի առաջանում։ Դե իհարկե պատճառ պիտի լինի։ Դրա համար այդ թեստավորումները, որոնք on-line տարբերակով նրանք կանցնեն, այսին հարց պատասխանների ձևով, վիդեոկադրերի ձևով, դրանք բոլորը մեզ հետ փոխադարձ հսկողության մեջ են լինում։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Մաշտոց 20 հասցեմ է գործում Aeroflex-ը, իսկ հիմա քան որ ավելի on-line հարթակ են գնացել, նախնական հերթագրման հարցերի եւ այն բոլոր հարցերը, որոնք մենք չենք հասցնի այս հաղորդման ընթացքում բարձրաձայնել, կարող եք ուղղել զանգահարելով 010 կամ 096 500 756։ Կամ կարող են մտնել aeroflex.am սայտում եւ արդեն այնտեղ տեսնել եւ նկարագրությունը, կարգը, նույնիսկ ամենա այն, որ ասում է համակարգչից կամ տեխնիկայից հեռու մարդուն, այնտեղ տրվելու են ինչպես կարծես ուղեցույցեր, ինչպես օգտվել, ինչպes գնել, քարտով վճարել եւ այլը։ Վերջին տարբերակով, եթե չկա քարտով վճարելը, կարող ենք ալ կենտրոն վճարել հենց տեղում բացատրել ավելի լավ։ Իսկ եթե մարդիկ իհարկե այլ երկրում են կամ հեռավոր մարզերում, հնարավորություն կա նաեւ մեր մասնագետները նրանց հետ առանձին։ Չգալ Aeroflex։ Այո, չգալ Aeroflex։ Մենք հայերը սիրում ենք ամեն բան այսպես միանգամից, հա, եւ վստահ եմ հիմա ովքեր մեզ լսում են կմտածեն այսպիսի հարց, որ կուզենային, հա, բարձրաձայնեի։ Հնարավոր է մեկ անգամ գնել այս փաթեթը, այսպես ասած, եւ ամբողջ ընտանիքով օգտվել։ Դա իհարկե կարող են, բայց անհատական չի լինի արդեն։ Բայց այդ դեպքում յուրաքանչյուրի համար այնտեղ տվյալ է պետք, որը պետք է մուծվի։ Հետո իհարկե կան, օրինակ, նույն ընտանիքում մարդիկ տարեցները, ովքեր կարող է այդ ինտերնետից այդքան չկարողանան օգտվել, օրինակ իրենց նկարել, նկարը մուտքանել, ուղարկել։ Դրա համար իհարկե կան ճկում տարբերակներ, որոնք նրանց հետ առանձին արդեն քննարկվում է եւ տրվում է փաթեթի ձևով։ Այսինքն ամեն ինչ հնարավոր է։ Միայն ես նորից գալիս եմ հասնում նրան, որ միայն ունենալ ցանկություն,
կարևորել սեփական առողջությունը, ամեն ճանապարհ հնարավոր է գտնել, մանավանդ երբ դրանք կան։ Այո, երբ որ ունեք առողջության խնդիրներ, անդադար դեղահաբեր եք խմում, անընդհատ թույլ եք, հոգնած եք, այս կամ այն տեղն է թափառող ցավեր լինում, հաշվի առնենք ցավազրկողների վրա ինչքան գումարենք ծախսում։ Այո, այո, հաստատ։ Ես գիտեք ինչքան մարդիկ ունեմ, ովքեր դադարեցին անգամ ճնշման դեղորը օգտագործել։ Վահանաձև Գեղձի հորմոնների դոզան, հակադեպրեսանտների քանակ են իջեցրել։ Իրենց բժիշկների հսկողությամբ ես չեմ հանողը։ Իհարկե։ Այսինքն իրենք տեսնելով փոփոխությունները, իրենց մասնագետները հանում են դեղորայքը։ Դա նշանակում է, որ առողջ մնալու գաղտնիքը այսօր իհարկե առավել քան ճիշտ ֆիզիկական ակտիվության, ճիշտ բալանսավորված կենսակերպի ու սննդակարգի այդ ամենի մեջ է։ Եվ իհարկե միտք մարմին կապը, դրան մենք յուրահատուկ ուշադրություն ենք դարձնում, որովհետև մեր թերապիաները, ու թերապիա չեմ սիրում ասել որպես հոգեբանական, բայց շնչառական շատ վարժությունները, գիտեք, ընկած են մեդիտացիոն ծրագրերի հիմքում, եւ չկա նյարդային հոգեբանական էմոցիոնալ ֆոնի կարգավորում առանց շնչառության։ Դրա համար դուք միանգամից տարբեր խնդիրներ եք լուծելու, սա բազային կուրս է, հիմնական կուրս է, հիմնված ողնաշարի մկանային տոնուսի վրա, բայց հետագայում իհարկե մենք պատրաստում ենք արդեն ավելի այլ թեմաներով ծրագրեր, որոնք կլինեն թե կուզ սիրտանոթային խնդիրների համար, չնայած սա բազային է, սա բոլոր օրգանների համար է։ Չկա օրգան, որը մեր վարժություններից չօգտվի։ Իսկ հետո արդեն միկրակոցով մի քանին ապաստան։ Այո, իսկ հետո արդեն երբ որ այս բազայինը անցնեն, կլինեն ավելի հետաքրքիր ծրագրեր, որոնք կարող են ձեռք բերել, օրինակ մանկական ծրագիր ենք նախատեսում շուտով, կլինի սիրտանոթային հատուկ, եվրոզային խնդիրների։ Բայց սա այն կուրսն է, որը հիմա մենք մշակել ենք, ասեմ, շատ խորացված կուրս է, հենց եւ ես եւ իմ կինեզիո մասնագետը տվել ենք այնպիսի մկանային վարժություններ, որոնք ինչպիսի դեֆորմացիաներ էլ, ինչպիսի խնդիրներ էլ լինի, նախ հակացուցված չտնային պայմաններում կատարելը, դուք ինքնուրույնի վիճակի եք անելու եւ հաստատ արդյունքները ստանալու եք։ Շատ լավ, ես անչափ շնորհակալ եմ ձեր ներկայության համար, զրույցի համար, եւ ինձ համար գոնե ամենակարևորը, հա, առոֆլեքսի կարևորը, այսպես ասած, ֆիշկան, եթե ավելի այսպես հարամաչելի ասենք, հա, այն է, որ չկան հակացումներ, եւ առոֆլեքսի հետ ոչ միայն կարող ենք շտկել խնդիրները, այլ նաեւ չհասնել դրան, այսինքն առոֆլեքսը բոլորի համար է, այո, հետեւաբար ես չունեմ խնդիր, ինչու գնամ կամ իմ տարիքը այսպիսին է, ինչու գնամ, այսպիսի պատճառաբանությունները վաղուց առոֆլեքսը կոտրել է։ Այո, եթե հիմա չանեք, ձեր օրգանիզմը չի կարող երիտասարդ մնալ։ Այ շատերը կարող են արևելյան, հա, երկրներում տեսնել, այգիներում ինչպես են 80-ն անց մարդիկ գնաց մարզվում եւ այլը։ Ինչու՞մ է հենց դրա մեջ, այ իրենց այդ չինական վարժությունները, ցիգուն կամ յոգան եւ այլը, չէ՞, այսօր ամբողջ աշխարհում լայն տարածում գտնվում, որտեղ հազարամյակների փորձով ապացուցված են, որ ճիշտ շարժումները, հանգիստ, մեդիտատիվ, դրանք բերում են բալանսի, մարմնի ու մտքի գիտակցության պահպանման։ Այսօր հա ակտիվ ես, բայց դու այսօր քո ուղեղի այն ռեսուրսներն ես ծախսում, որը մարմնով չես կոմպենսացնում։ Այո, դրա համար մինչև մարմինը ուժ չունենա, ուղեղը չի կարողանալու աշխատել երկար ժամանակ։ Այդ առումով այդ բալանսը պետք է պահել։ Եվ հենց մեր մարզումները առաջին հերթին ուղղված են բոլորին, այդ ուղերձն եմ ուզում տամ, որ փոքր երիտասարդ հասակից զբաղվեք ձեր առողջությամբ, հետո մեծ տարիքում կքաղեք պտուղները։ Այո։ Շնորհակալ եմ շատ, ցելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ հյուրընկալել էի Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանին։ Եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ կենտրոնը գործում է Մաշտոց 20 հասցեում, հասանելիություն կա բոլոր սոցհարթակներում, իսկ հեռախոսահամարն է 010 կամ 096 500 756։ Այսօրվա մարսքանը ցտեսություն։